Ղուկասի ավետարան 16-րդ գլուխ 19-31 համարները։ Չսես 100 անգամ լսեր եմ կարևոր բան կա։ Հարուստ մարդ մը գար։ Ասե հարուստ։ Ով գուզե հարուստը լա։ Եսա։ Ինչու որ Աստծո գործերը ավելի թյուրին են։ Շատ բարի գործերու համար, ինչպես Աբրահամը։ Հարուստ մարդ մը կար, որ ծիրանի եւ բեհես կհակներ։ Ուզեմ հետս կրկնես եւ ամեն օր փառավորապես ուրախություն գներ։ Ամեն օր փառավորապես ուրախություն գներ։ Արևելայերինի մեջ ուրիշ բառ գրված է։ Փառավոր զվարճություն։ Ով գիտե ինչ է զվարճությունը։ Զվարճանալ։ Երթանք զվարճանանք։ Հեֆլե։ Ճիշտ է։ Հա? Դունսե, հեֆլե, շտեսի։ Ղազարոս անունով աղքատ մնալ գար վերքերով լեցուն, որ անոր դրան արջև դրված էր։ Անոր դրան արջև դրված էր։ Անգը փապակեր հարուստին սեղանեն ինգած փշրանքներեն իր փորը լեցնել, շուները գուքային եւ անոր վերքերը գլզեին, աղքատը մեռավ եւ հրեշտակները Աբրահամի գոկը տարին զանիկա։ Հարուստն ալ մեռավ ու թաղվեցավ։ Եվ հետաքրքիր է, Ղազարոսը չթաղվեցավ։ Չսեր թաղվեցավ։ Քսե Աբրահամի գոկը գնաց։ Բայց հարուստը թաղվեցավ։ Ինչի մասին խոսեցա սկիզբը քարոզի։ Թաղման մասին։ Օթոները գդանին։ Վերջին բադիվն է։ Վերջին հարկանքն է, այն անցին, որ աչկերը կոց ես հոս։ Ամենազորավոր մեսիջն է, ամենազորավոր ուղերձն է, երբ որ թաղման գլաս ու գնայիս այդ մեռածին։ Եվ օրերը ձեր գիտեք, հաշվեր եք գիտեք, աղքատը մեռավ եւ հրեշտակները Աբրահամի գոկը տարին զանիկա, հարուստն ալ մեռավ եւ թաղվեցավ։ Երբ դժողքը դանչանքի մեջ էր հարուստը իր աչքերը վերցնելով հերոեն տեսավ Աբրահամը եւ Ղազարոս անոր գոկը հանգիստ նստած։ Ասե վերցնելով։ Միթե ժամանակը չէր, որ հարուստը երկրակունտի մեջ եղած ադենը, երկրակունտի վրա այս աշխարհի մեջ եղած ադենը հայացքը վերցներ եւ Աբրահամի գոյության տեղը նայեր մեկ հատ։ Քիչ առաջ կարդացինք վերինները մտածեր։ Միթե չկար ժամանակ, որ այդ հարուստը վերինները քիչ մտածեր Աբրահամի գոքի մասին քիչ մտածեր, ո՞ն ինչ կա։ Կոնե մտածեր վերևն Աստված կա։ Եվ քիչ մած զվարճություններեն դուրս գար։ Իր աչքեր արդեն վարեն դժողքեն վերցնելով հերվեն տեսավ Աբրահամը եւ Ղազարոս անոր գոք հանգիստ նստած։ Այն ադեն աղաղակեց զուսավ։ Չեմ ուզեր որևէ մեկը հոստեղը եղող վարեն վերնայի Աբրահամի գոքը եւ Հարութին Աբրահամի գոքը նստած հանգիստ ու աղաղակե Հարութ եղբայր։ Մեկ հատ մատդ բապտիզո, մեկ հատ մգրդե մատդ ճուրիմը մեջ ու գաթիլ մը կոնե նեդե մեր վրա։ Հայր Աբրահամ ողորմ ինձի ու ղրկե Ղազարոսը, որպես իր մատին ծայրը ճուրը թաթխե ու զովացնե իմ լեզուս, վասնզի այս փոցին մեջ կդանջվիմ։ Աբրահամը սա որդյակ, միտքդ բեր, որ դու քուն կյանքիդ մեջ քու բոլոր բարիքներդ առիր, նույնպես Ղազարոսը չարիքները։ Հիմա անիկա հոս կմխիթարվի ու դուն հոն կդանջվիս։ Այս ամեն բաներեն զատ մեր ու ծեր մեզի կալ ուզողները անցնին։ Անա լսավ, ուրեմն կաղաչեմ քեզի հայր, որ զանիկա իմ հորս դունը ղրգես։ Այս պատմության մեջ միակ զարմանալի բանը այն է, որ հարուստը միտ կարավ քիչ մը բարություն դրսևորեց, խիղճ ունեցավ եւ ուզեցավ, որ ինչ որ մեկը հարություն առնե եւ երթա իրենց տունը եղբայրներուն ասե, որ դժող կա։ Քանզի 5 եղբայր ունիմ, երևի գշարունակեն զվարճությունն էլ փառավոր։
որ զանիկը հորստուն ղրգես քանզի 5 եղբայր ունի որպես երթա անոնց վկայություն տա որ չլա թե անոնք ալաշ չարչարանքին դեղը կան Աբրահամը սավանոր անոնք Մովսեսն ու մարգարեները ունին թող անոնց մտի գնեն Անալսա ոչ հայր Աբրահամ համա հապա եթե մեռելները մեկ անոնց երթա պիտի ապաշխարեն Աբրահամն սավանոր եթե Մովսեսին ու մարգարեները մտիկ չեն ներ ուրեմն մեռելները մեկը հարություն առնելու ալ Ալլա պիտի չհամոզվին Ինչ կարծես եթե մեկին բերեմ ձեր դուն Ասե մեռելներ են հարություն առել դժոխք են գուկա Պիտի հավատաս Երևակա այդ 5 եղբայրը որ փարավոր զվարճության մեջ են տանիս այդ զվարճանքներու մեջ հաֆլեջիներուն կովը այդ զվարճալի մարդոց կովը մեկումը տանիս իսկ գիտես եդ եկեր է դժոխք են Պիտի հավատան Ասանք դինային Դունել է դա բաշխարազներն ես Ավատարան գերտաս խելքդ գերան Դժոխքեն եկերեմը Ասանք բիդիսեմ Հիսուսի ադե Մովսես ու մարգարե կար Հա Ովքեր են Մովսեսն ու մարգարեները Ովքեր որ Մովսեսի եւ մարգարեներու մասին հիմա կխոսին Ովքեր որ հիմա Մովսես ու մարգարեություն գնեն հենց հիմա Հենց հիմա ովքեր են Հիմա կվա եկեղեցիները քարոզիչները իրենց թող մտի գնեն քսի իրենց եթե չհավատան մեռել ար հարություն առնե երթա իրենց ասե բարև ես դժոխքեն եկած եմ դի չհավատան Այս պատմությունը ինձ գցնցե միշտ որ Հիսուսը հենց ինքը գսե որ հարուստը երբ որ հոստեղը աչքերը կոծեց լավ դեղ չբացավ Ես գուզեմ առաջին գետը որ քեզի պիտի ասեմ այսօր աչքերդ որ կոծես լավ դեղ բաց Երբ որ աչքերդ կոծես այսօրվա ուղերձն ինձ ու քեզի լավ դեղ բաց Երբ որ աչքերդ կոծես լավ դրամատրությամբ աչքերդ բաց Երբ որ աչքերդ կոծես այս երկրակունքի վրա լավ մեգումը դես Թող լավ մեկը քեզի թիմավոր է ոչ թե վատ մեկը Ասի Աստծո ուղերձ ինձ ու քեզի քննե կյանքդ հինց հիմա այսօրվա մարգարեության համեմատ մաղե կյանքդ մաղե ինքդ քեզ հենց այսօր ցնցե ինքդ քեզի տես ինչ պիտի գտնես որ քու մաղեդ պիտի անցնի Անիչ որ Աստծուց մեջ է մաղես անցնի Կտեսնես հավատացյալները խենթացած են արդեն Հավատացյալներն են խենթացած Հələ աշխարհի մասին չեմ խոսիր Կտեսնիմ քույրեր եղբայրներ Facebook-ի եւ Instagram-ի մեջ Կիսամերկ կամ մերկ Աստված իմ ուր գերտակ Ինչ է ծեր երածը Ինչ է ծեր քարոշությունը Ինչ է ծեր արարքները Ինչ է ծեր ուղերձը Որու մասին կպատմեք ով է ծեր Տերը Ով է ծեր Տերը Ով է ծեր Տերը Ամեն մեկ իր տիրոջ պես կհակվի Կլսեք թե չէ Ամեն մեկ իր տիրոջ նման է Նման է Ամեն մեկ իր տիրոջ ետևեն գերտա Կխենթանամ չեմ գիտեր գուզեմ ընդհանրապես սրբեմ բայց Տերը կանչերը ոնդեղը քարոզելու Կբանաս ու քու քույրիկներդ են Աստված է մեկ-մեկա եղբայրներդ են արդեն խենթացած Չես գիտեր քույրիկը թե եղբայր Առաջ եղբայր էր Ինչ էր ածդ Կիսամերկություն կամ մերկություն Ինչու Եթե չամուսնացած է գուզե որ հավնին իր ով պիտի հավնի քեզի պես մեկը Ասի Սուրբ Հոգիով գսեմ ցեզի քեզի պես մեկը որ at մարմինետ օրը հոգնի ուրիշ մարմիներուն ուրիշ Instagram մեջ ուրիշ մարմին պիտի գտնե Գլսես թե չէ Եթե դու այդպիսին ես ադորով զարմացուցիր ամուսնացար եթե ամուսնացած չես իհարկե Ուրիշը գուքա հետդ կամուսնանա մարմինետ 3-4 օր հետո գհոգնի ուրիշները կփնդրե քեզի պես ու վազն գանցնի քեզ մե ու դու ընտանեկան լուրջ խնդիրներ կունենաս որովհետև ավելի գեղեցիկ մարմիններ կան
Գեղեցիկ են ավելի գեղեցիկ կա։ Իսկ դու ինչ կնես։ Հայելի մեջ կնայես, քեզի կնկարես։ Ուրիշ նկարող չկա։ Ինչ է մեր արածը։ Մենք մեզի տեսնող Քրիստոսին պետք է տեսնես։ Ժողովուրդ մտածեք, որ աչքերդ կրնավորը կոծես։ Հենց այդ կիսամերկ նկարելու ատեն կրնալար աչքերդ կոծես։ Խիստ եմ։ Բարի վարտաբետներ կփնտրեն։ Թող գտնեն, ես ասեմ, ադանգա գերտամ։ Աստծեվով աչքերս կկոծեմ։ Հալելույա, եկեղեցին հետս է։ Գրնալն հետ դուն ես, որ հոս նստած ես։ Այդպես է քու Instagram-ն ու Facebook-ը սրբեած զիբիլ նկարները։ Գնա նայիր սրբե։ Բայց ճունից աստեղ են հակվելու։ Ներքևի ակուստի մասին է խոսքը։ Որ ոստեղ են է արդեն։ Ինչո՞ւ պետք է զարմացնես։ Օրը հարց տվի։ Հարց տամ, ցեզի անհամեստ հարցի քիչմը, գներեք ինձի։ Ես ու Հարութը լավ տղա ենք։ Չէ, լավ, իրավ։ Լավ, գներես Նարինե ջան, Դիգին ջան։ Որ ամուսնացած չլայ, քիչմը նիհար գլայ այնադեն։ Հարութին բես։ Վատ տղա չենք, չէ, որ ամուսնանայիք մեր հետ։ Ասանք ձևով մը հասկացուցեք, հա։ Հա, չէ։ Թեկուս տղամարդիկա թողս են, հա։ Վատ տղա չենք, չէ, ես ու Հարութը, չէ։ Չամուսնացած աղջիկներ, գրնալալ ուզեք ամուսնանակ, օրինակ կսենք, գրնալար անցյալին քավլիցի հիմա։ Մենք ձեզի չէինք հավներ, ժողովուրդ։ Ձեր նկարները Instagram-ի մեջ որ տեսնենք, դուք մարմին էիք ընդամենը, ոչ նորմալ մարդ։ Չէ, Հարութ ջան, գավնեիր, որ մեկուն տեսներ իր շուրտերը ուռեցուցերը եւ ինքն իրեն կնկարե, գառներ իրեն։ Չի առներ Հարութը։ Ձեզի ուռած շուրտերով տղամը գառնե։ Հասկացաք։ Ձեզի ձեր նմանը կգտնե, հասկացեք։ Ձեզի կդիմեմ, բոլորիդ, ովքեր որ ասան կնկանեն իրենց։ Գելես արդու կտեսնես քու տղամարդ, քու ամուսինդ ինքն իրեն կնկարե։ Ինչու՞։ Տնե Instagram, ինչու որ դրացի կնի կտեսնի իրեն։ Ասեց էր ցանածը, ուրիշ ինչ պիտի ցանեք դուք։ Սխալ եմ։ Քարգոձեք։ Բա մաքրեք ձեր էջերը։ Մաքրեք ամոթ է։ Դու Քրիստոսի մարդիկ եք։ Գարչ փեշերով չեք կայտագեցներ ձեր իսկական փեսացուին, որ սրբոցեն գուկա։ Թե ոչ կարճ փեշերով դղամը գուկա։ Անալատ նույն ուղեղին դերը պիտի լա որ հետը ամուսնանա։ Կամ մեր ստորիները, ապաու։ Ամեն ինչ միտիր ստորի։ Քու ստորիիդ վրա թող Հիսուս ծափարե։ Գլսես թե չէ։ Ստորիդ նորմալ պիտի լա։ Մի կայտագեսներ ուրիշներուն, ինչ աբուշպան, ինչ կնես միտիր։ Քու public, յանքդ public mission-էր, ճիշտ չէ ադի, ճիշտ չէ, քու համար աբրի, համեստ աբրի։ Քու ամեն ինչդ պետք է փառավորե Տիրոջը։ Ամեն ինչը, քեզի տեսնողը պետք է հասկանաս Հիսուսի մարդն է։ Հիսուսի աղջիկն է։ Սխալ էսածս։ Մտածե այն օրը, որ աչքերդ կքոցես, մտածե